Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ, եթերում ֆինանսական շաբաթն է, ես Բորիս Վերդյանն եմ և կլուսաբանեմ ձեզ անցած շաբաթվա ֆինանսական շուկաների անցուդարձը։ Նավթի մասին։ Անցած շաբաթը բավականին հանգիստ էր, քանի որ շուկայում նկատվում էր մակրոտնտեսական նորությունների պակաս։ Շաբաթվա սկզբին ներդրողների ուշադրությունը հիմնականում սևեռված էր նավթին։ Նավթ արդյունահանող երկրները սև ոսկու արդյունահանման ծավալների կրճատման վերաբերյալ եկել են նախնական համաձայնության։ Այդ պայմանավորվածությունները ՕՊԵԿ-ը պլանավորում է ավելի կոնկրետացնել նոյեմբերին, սակայն դեռ ոչ բոլոր երկրներն են հայտարարել իրենց հավանությունը այդ համաձայնագրին։ Այդ պատճառով ներդրողների ուշադրությունը սևեռված էր համաշխարհային էներգետիկայի կոնգրեսին, որը տեղի ունեցավ անցած շաբաթ Ստամբուլում։ Այդ կոնգրեսին Սաուդյան Արաբիայի էներգետիկայի նախարար Ազիզ Ալ-Ֆալեխը հայտարարեց, որ նա պլանավորում է քննարկել նավթի արդյունահանման հարցը իր ռուսական գործընկերոջ Ալեքսանդր Նովակի հետ մեկտեղ, քանի որ երկու երկրների սև ոսկու արտադրության ծավալը հասել է իր պատմական առավելագույն արժեքի, ապա ակնհայտ է, որ հենց այդ երկու երկրների համաձայնությունը կարող է զգալիորեն ազդել շուկայում նավթի առաջարկի և պահանջարկի հավասարակշռության և որպես հետևություն գնի վրա։ Ավելի ուշ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը այդ կոնգրեսին հայտարարեց, որ ընթացիկ իրավիճակում համաշխարհային էներգետիկայի կայունությունը ապահովելու համար նավթի արդյունահանման սառեցումը ճիշտ որոշում է։ Պուտինի հայտարարությունը նավթի շուկայում տրամադրությունների աճ առաջացրեց, սև ոսկու գնին հաջողվեց հաղթահարել ընթացիկ տարվա առավելագույնները և մոտենալ անցած տարվա մակարդակներին։ Անցած շաբաթվա նավթի առավելագույն գինը կազմել էր 53.73 դոլար մեկ բարելի համար։ ՕՊԵԿ-ի հետագա հայտարարությունները փոքրինչ հանգստացրեցին ներդրողներին։ Կարտելը հասկացնել տվեց, որ նավթի արդյունահանման սառեցման համաձայնագիրը կես տարի է գործելու, ինչից հետո այն կվերանայվի։ Արդյունքում նավթի գինը սկսեց արժեզրկվել, երբ հայտնի դարձավ, որ ԱՄՆ-ի նավթի կոմերցիոն պաուզները վերջին 1.5 ամսում առաջին անգամ էին աճել, ինչը բերեց նվազման վատ տարածմանը։ Արդյունքում նավթի գինը վերադարձավ 51 դոլար մակարդակին։ Դաշնային պաուստային համակարգի նիստի մասին։ Անցած շաբաթվա մեկ այլ կարևոր նորությունը ԴՊ-ի վերջին նիստի արձանագրությունների հրապարակումն է։ Նիստը ցույց տվեց, որ դրամավարկային քաղաքականության խստացման կողմնակիցների թիվը աճել է և բազում փորձագետներ արդեն ավելի վստահ են կանխատեսում տոկոսադրույքի բարձրացումը այս տարվա ավարտին։ ԴՊ-ի արձանագրությունները հաստատեցին, որ ՖՈՄԿ-ի շատ անդամներ գերադասում են շարունակել տոկոսադրույքների բարձրացման պրոցեսը։ Հարկենք համարում նշել, որ աշխատաշուկայի լիովին զբաղվածության և գնաճի նպատակային մակարդակին մոտ լինելու փաստարկներից բացի, կառավարիչներին նաև մտահոգում է ԴՊ-ի համբավը և դրա անցկացրած քաղաքականության հանդեպ վստահությունը։ Արդեն մոտ 1 տարի է ամերիկյան շուկայի կառավարիչը հայտարարում է մոնետար քաղաքականության խստացման անհրաժեշտության մասին, սակայն մինչ այդ միայն 1 քայլ է արվել այդ ուղղությամբ։ Արձանագրությունների պարունակությունը անակնկալ չդարձավ շուկայում։ Հրապարակման պահին շուկան փոքրինչ աշխուժացավ, սակայն ակտիվությունը արագ հանդարտվեց և ոչ մի կարևոր փոփոխություն շուկայում չնկատվեց։ Եվրո-դոլար զույգի մասին։ Եվրո-դոլար արժութային զույգը անցած շաբաթ փոքրինչ դուրս էր եկել վերջին 3 շաբաթների տատանման միջակայքից, արձանագրությունների հրապարակման նախորդին նվազելով մինչև 1.0983-ը, իսկ ոսկու գինը ամբողջ շաբաթ գրեթե չէր փոփոխվել։ Այն տատանվում էր 1263 1249 դոլար միջակայքում։ Բրիտանական ֆունտի մասին։ Բրիտանական ֆունտը մնաց ճնշման տակ, վերականգնման փորձերը հաջողությամբ չավարտվեցին։ Ամբողջ շաբաթ արժութային զույգը փորձում էր հեռանալ 1.21 արժեքից, սակայն ներդրողների մտավախությունները Brexit-ի իրականացման վերաբերյալ գցում էին գինը։ Այնուամենայնիվ, այս շաբաթ բրիտանական ֆունտը կարող է աճի նոր իմպուլս ստանալ երկրի մակրոտնտեսական նորություններից։ Մենք սպասում ենք սպառողական գների ինդեքսի վերջնական տվյալների, աշխատաշուկային նորությունների, մանածաղ վաճակների փոփոխման ցավալի և Մեծ Բրիտանիայի արտաքին պարտավորությունների մասին տեղեկությունների։ Լրահոսը ընդհանուր առմամբ դրական է սպասում։ Այդ նորությունների ֆոնին ֆունտ ստերլինգը կարող է աճել մինչև 1.2450-ը։ Այս շաբաթ ուշադրության կենտրոնում։ Այս շաբաթ նաև լույս կտեսնեն Եվրագոտու, ԱՄՆ-ի և Կանադայի սպառողական գների ինդեքսի վերջնական տվյալները։ Նաև կհրապարակվեն ԱՄՆ-ի անշարժ գույքի շուկային նորություններ և Ֆիլադելֆիայի Դաշնային Պաուստային Բանկի արտադրողական ակտիվության ինդեքսը։ Նորությունները հիմնականում չեզոք են։ Հինգշաբթի նաև տեղի կունենա ՀԿԲ-ի հերթական նիստը,
Սպասում է, որ այս նիստը ոչ մի բանով չէր տարբերվի դրամավարկային քաղաքականության վերաբերյալ ԵԿԲ-ի վերջին երկու ամիսների տեղի ունեցած հանդիպումներից, սակայն անցած շաբաթ հայտնի է դարձել, որ ԵԿԲ-ն պատրաստում է քաղաքական դյուրացման ծրագրի աստիճանաբար կրճատման։ Եթե այդ խոսակցությունները հաստատվեն, ապա կարելի է սպասել եվրոդոլար զույգի աճ մինչև 1.13-ը։ Հակառակ դեպքում զույգը դանդաղ կնվազի մինչև 1.09-10-ը։ Նավթի համար այս շաբաթը դժվար թե փոփոխական լինի։ Նոր հայտարարություններ նավթի արդյունահանման կրճատման վերաբերյալ չեն սպասվում։ Ֆինանսական շուկաները սպասվել են նոյեմբերին, երբ համաձայնությունները այս կամ այն կերպով իրականություն կդառնան։ Այդ պատճառով է նավթի գինը այս շաբաթ կախված է լինելու դոլարի շարժումից և ընդհանուր շուկայական իրավիճակից։ Սև ոսկու փոփոխման միջակայքը կլինի 50-ից 53 դոլար 1 բարելի համար։ Այս ժամի համար այսքանը, ես Բորիս Ֆերդյանն եմ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։